Ռևծես խոսենք հենքվու կորեական BB կրեմի մասին, որը գնել եմ AliExpress-ից։ Գնել եմ մոտ երևի 2 ամիս կլինի։ Այս ընթացքում չեմ փորձել, չեմ օգտագործել, ուղղակի մի քանի անգամ դեմքի վրա փորձել եմ, քսել եմ, եւ beauty blender-ով, եւ կոսմետիկ չոտկերով, եւ ձեռքով ոչ մի կերպ ինձ դուր չի եկել։ Քսել եմ ու անմիջապես նորից մաքրել եմ, որովհետեւ ինքը դեմքի վրա ինձ դուր չի եկել։ Ուրեմն այս տոնային կրեմը գնել եմ AliExpress-ից, ինքը մատչելի տոնային կրեմ էր, BB կրեմ։ Գնել եմ ուրեմն 20 գրամ, համարը 0,3։ Սրանից գնել եմ 2 հատ իմ ու ընկերուհուս համար։ Ինքը իրան հարցրեցի, իրան դուր եկեք, եթե չէ, ինքը ընդհանրապես ասաց, որ շատ ասպիտակ։ Կամերով ձեզ ցույց կտամ գույնը, բայց այսպես խապուսիկա կամերով ցույցատալիս, ինքը նորմալ կարիչնևի գույն, բայց ինքը շատ սպիտակ գույն է, դեմքի վրա սիրուն չի նայվում։ Կապ չունի ինքը սպիտակ գույնա, թե մուգ գույն լիներ, ինքը իր տեքստուրան շատ վատնա, ինքը դեմքի վրա շատ վատ անստում, դեմքի վրա վելավա ոչ մեն չկսեք, քան սա կսեք, դեմքի վրա հարդ չի նստում, դեմքի վրա մասկա է տես կատալիս, ինքը ինչ-որ յուղոտ, չգիտեմ ինչ տեքստուրա ունի, դեմքի վրա շատ վատ անստում։ Ես արդեն մի 5-6 անգամ ուղղակի քսել մաքրել եմ, քսել մաքրել եմ, մոտ 10 օր առաջ ուղղակի քսեցի եւ որոշեցի չմաքրեմ, քանի որ դեմքի վրա լավ չէր նստում, ուղղակի պուդրա արեցի վրայից, բրոնզեր, ռումյանա, եւ որոշեցի թողնեմ մի փոքր, մոտ երևի 5-6 ժամ եմ թողել, որից հետո դեմքից վրա սկսեց դուրս տալ, ու ոչ թե դուրս տալ, այլ ինչ որ դեմքի վրա որ մեծ ինչ որ գնդիկներ ա լինում, որը շատ դժվարությամբ լավանում, մեջնել ամբողջությամբ ինչ որ թարախային մաս, նման բրշիկն է շատ հազվադեպ լինում, էդ էլ եթե ոչ ճիշտ ինչ որ միջոց եմ օգտագործում, միանգամից դեմքից վրա ինքը զգացնում է, որ ես դա չեմ օգտագործում, սա դեմքից վրա մի քանի տեղ է եղել, չի անցնում, արդեն 10 օր է ես չեմ կարողանում այդ խնդիրը լուծել։ Այսօր չգիտես ինչի որոշեցի մի հատ հիմարություն արեցի, մտածեցի գուցե զուգատիպել է, սա չի խնդիրը, ընդհանրապես դունչի մասը մի փոքր քսեցի եւ 1 ժամ հետո նորից ցանի վերածվեց, հիմա էլ ինչ որ սպիտակ կետիկներ է առաջացել ու էլի վեր կդառել։ Մի խոսքով, այս տոնային կրեմը, BB կրեմը, որ ստացել էի ծանրոցը, ուղղակի ծանրոցն էի նկարել եւ նշել էի, որ հետո եթե օգտագործեմ, իմ կարծիքը այս BB կրեմի վերաբերյալ կասեմ։ Հիմա իմ կարծիքն ասում եմ, որ ես ա ոչ մեկին խորհուրդ չեմ տա, որ գնեն, ինքը հոտը տհաճ է, տեքստուրան շատ վատ որակի է, դեմքի վրա նստում է շատ վատ, դեմքը վնասում է, ոչ մի դրական բան չունի։ Միակ դրա ես իրան ինչ եմ գնել, դրական բան չի, ուզում եմ ասեմ, միակ դրական բանը դա դիզայնն է, բայց դիզայնը մի կողմ, ես ա գնել եմ, որտեվ մինիատյուրնի հետաքրքիր դիզայներ, զուտ դիզայնի համար ինձ հետաքրքրեց, գնեցի եւ օծիվներով նայեցի, օծիվներում խորհուրդ են տալիս, ասում են վատ նման գնի համար վատ տոնային կրեմ չի, ուղղակի միակ մինուսը նշում էին, որ մեջը շատ քիչ տոնային կրեմ է, շատ փոքրիկ BB կրեմ է, ուրեմն այստեղ 20 գրամ է տված, բայց իր մեջ շատ քիչ է, մոտ այսքան, չգիտեմ ինչի, այստեղ ինչ-որ բաներ է գրած, մի խոսքով not for baby, երեխաներին չի կարելի, ամեն դեպքում սա ոչ մեկին չի կարելի, ոչ միայն երեխաներին, այլ ոչ մեկին սա չի կարելի, սա միանգամից մաշկը վնասում է, ես ինքս ալերգիկ եմ, այլ ճիշտ ոչ թե ալերգիկ եմ, ցանկացած միջոց, որը որ ինքը վնասակար է, իմ դեմքի վրա միանգամից ազդակ է տալիս, որ չօգտագործեմ։ Այսպես կամերով հիմա մուգ գույն է երևում, բայց ինքը բավականին բաց գույն է, հոտը
Տղամարդկանց սափրվելու փրփուրի հոտ է գալիս։ Տեսեք, այսպես սխում է, սխում է ճամերը, շատ, մեջ շատ քիչ ամոտ այսքան։ Չնայած շատ է լիներ, մեկա չեմ օգտագործելու։ Այ մի խոսքով ինձ պետք է մի փոքր ձեզ ցույց տամ։ Ինքը ինչ որ յուղոտ, յուղոտ կրեմա։ Մի խոսքով այսքանը, շիշը հետաքրքիր շիշա, ուդոբնի, փոքրիկ մինիատյուրնի, բայց տեքստուրան շատ վատն է։ Ընկերուհուս կարծեմ, եթե իրան պետք է կտամ, իրան եթե չի, ես էլ դեն կնետեմ։ Սա օգտագործել է ուղղակի մեղքը, ափսոս է դեմքը, սա ինքը վնասում է դեմքին։ Այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր, օձիվներին շատ նշանակություն մի տվեք։ Արդեն քանի ապրանքա ես օձիվներով գնում եմ և շատ դժգոհ եմ լինում։ Սա գնացի Ալիքսպրեսի օձիվներն էին նայում և իրականում ասում էին, որ վատ չի նման գնի համեմատ։ Ուղղակի միակ մինուսը նշում էին, որ շատ փոքր է չափերով։ Սա հետ կապված ոչ մի պլյուս չեմ կարող ասել, մենակ մինուս, ոչ տեքստուրան արավը, ոչ ինքն արավը, դեմքն է վնասում, ցանի ավերածում։ Մի խոսքով խոր չեմ տալիս ես ինքս։ Այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր, այսքանը, հաջողություն։